sen sana bakar. Güzel güzel de bir gibi. Nek, gewoon mijn katten. Wat wil je als ik van de nek? Gieten. Mijn hava kwel in katten. Slaap wil ik hard snink, dus denk ik over. Samen je mijn kalik neer in Amara. Ik ga nu een jambak. Ik ga nu een beetje de naast kasten. Wat dramas. Mijn force mijn kamer in Janek. Waar je een samar u af in Ես էլ գայլիկները։ Այս գայլիկներն ուտեն եղան։ Մեկ փոխարեն։ Ավայ, դավա, դավա։ Դա Ինչ է իրենից ներկայացնում։ Էլենը սիրի նրան, թե մտածի։ Չէ, դե լավ է, որ սիրում է, որտեղ բնության ու մասը, պետք է սիրել։ Բայց դե պետք է նաև զգուշ լինել, որովհետև ինչքան ինքը սիրուն է, այդքան է վտանգավոր։ Եթե ասենք բնակավայրերին մոտ է լինում այդ հրաբուխը, գյուղեր բան սաղ կվարի, որտեղ լիքը նման դեպքեր գրանցվել է, բայց նաև չմոռանանք, որ շատ գեղեցիկ նաև տեսքով քարեր այդ հրաբուխից են առաջանում, իսկ ամենակարևորը, որ մաքուր ջուր կա հրաբուխի տակը, ինչպես նաև լիքը ժայռերում, ու ժայռերի խորքեր ու քարերի մանր արմատներ կան, այդ արմատները ձուր քանում ես, սուրը չտակ, այս մաքուր ջուր երբի ոչ մի տեղ չկա։ Բայց մարդը հասնում է այդ ամենախորը։ Օրինակ այդ մարդը մարդն ընդեմ բնության։ Ինքը երբ որ ուզում էր ճուխում էր, այդ հայթայթելու համար, ինքը մտնում էր ժայռերի տակ, այդ արմատները որ կար, ինքը ճսնում էր արմատները, ջուրը խմում էր։ Ու
լուր։ Նա տեսնում ինչ ես տեսել։ Ինչ է անդեղ։ Ինչ դոր։ Օհո։ Վախնան սիրունա։ Գիտես մենք հիմա ամրոցի պատողանից ենք։ Գիտես դուրս։ Չէ։ Աման։ Նայ մեջից։ Բոգուջի մաման նկարի։ Մեղուներ է։ Էս ինչ է։ Նկարի ման։ Կանի մեջ չէ։ Նկարի։ Նկարը չի արի։ Նկարի ման։ Իչի շուտ արա։ Hello. Hi.